Հունվարը, ուրեմն Օթի Ջերմաստանը բացառությամբ Արարատյան դաշտի եւ նրա նախարարային հատվածների հանրապետության տարածքում բարձր եղել նորմայից 2-3 աստիճանով, Արարատյան դաշտում եւ նրա նախարարային գոտում, այդ թվում նաեւ մայրաքաղաքում Օթի Ջերմաստանը եղել է նորմայի սահմաններում։ Տեղումների քանակը նույնպես հունվարին եղել է նորմալ սահմաններում։ Ունեցել ենք շատ տաք փետրվար, օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում բարձր է եղել 4-5 աստիճանով, տեղումների քանակը եղել է նորմային մոտ եւ ավելի։ Փետրվարին ունեցել ենք բավականին անոմալ բարձր ջերմային ֆոն, ունեցել ենք օրեր, երբ տվյալ օրերին դիտված ջերմաստիճանները գերազանցել են երբևիցե դիտված առավելագույն արժեքները, դա խոսքը վերաբերվում է հատկապես Արարատյան դաշտին, երբ փետրվարի երկրորդ տասնօրյակում առանձին օրերին Օթի Ջերմաստիճանը բարձրացավ մինչև +18-19 աստիճան, իսկ Սյունիքի հովտային գոտում Մեղրի, Կապան, Ագարակ հատվածներում ունեցանք մինչև 23-24 աստիճան տաքություն։ Մարտը այսօրվա դրությամբ Օթի Ջերմաստիճանը կլիմայական նորմայի սահմաններում է, տեղումների քանակը շրջանների մեծ մասում նորմայից ավել են։ Այս տարվա մարտը աչքի ընկնում բավականին մեծ եղանակային պայմանների փոփոխություններով, մենք ականատես ենք լինում Ջերմաստիճանի կտրուկ բարձրացումների, կտրուկ անկումների, որը նաև գիտականորեն բացատրելի է, ունի իր գիտական բացատրությունը, ամբողջ խնդիրը կանգնում է նրանում, որ այս տարի Ռուսաստանի եվրոպական հատվածում մենք ունեցել ենք խիստ ցուրտ ձմեր, ներկա պահին այդ շրջաններում եւ ցածր ջերմային ֆոնը եւ ձնածածկույտը պահպանվում է, եւ հյուսիսից եկող արկտիկական օդային հոսանքները անցնելով Ռուսաստանի եվրոպական մասով փաստորեն չեն ձևափոխվում, չեն տաքանում եւ նույն ուժգնությամբ, գրեթե նույն ուժգնությամբ թափանցում են հանրապետություն, եւ դրա համար առանձին օրերին նկատվում է Ջերմաստիճանի կտրուկ անկում, ձյանտեսքով տեղումներ, բուք, քամու ուժգնացում եւ այլն։ Ինչ վերաբերվում է առաջիկա օրերին, պետք է ասեմ, որ եղանակի կայունացում չի սպասվում, այսօր երեկոյան ժամերին կանխատեսվում է, սպասվում է հերթական հզոր ցիկլոնի ներթափանցումը հանրապետության տարածք, երեկոյան ժամերից հանրապետության ողջ տարածքում տեղումները կվերսկսվեն, այդ ցիկլոնը մեզ մոտ կգործի մինչև ամսի 25-ը ներառյալ, բոլոր շրջաններում սպասվում են տեղումներ, լեռնային, բարձր լեռնային շրջաններում այս դեպքում, որովհետև Ջերմաստիճանը մի փոքր բարձր է, ձյուն կտեղա նախալեռներում եւ հովտային գոտիներում տեղումները սպասվում են անձրևի տեսքով, առանձին հատվածներում վաղը տեղումները կլինեն բավականին ինտենսիվ, խոսքը վերաբերվում է հանրապետության հատկապես կենտրոնական շրջաններին, Արագածոտ, Կոտայք, այդ հատվածներին կուղեկցվեն ամպրոպներով, սպասվում է քամու ուժգնացում պոռթկումները մինչև 20-25 մետր վայրկյան, մարտի 26-ին մի փոքր այդ պրոցեսը կթուլանա, տեղումները ժամանակավորապես կդադարեն, իսկ ահա 27-ին Սև ծովի շրջաններից ցուրտ մթնոլորտային ճակատիներ խուժում կունենանք, նորից տեղումները հանրապետության ողջ տարածքում կվերսկսվեն, այդ օրը կունենանք Ջերմաստիճանի կտրուկ անկում մոտ 7-10 աստիճանով Ջերմաստիճանը կնվազի, եւ արդեն ձյուն կտեղա կրկին լորի տավուշում բոլոր լեռնային եւ նախալեռնային շրջաններում անձրևի տեսքով տեղումներ սպասվում են միայն հանրապետության հովտային գոտիներում։ Իսկ արևի երբ սպասենք, պարոն Սուրենյան? Այս պահի դրությամբ մինչև ամսի 27-ը ներառյալ մենք չունենք եղանակի պարզեցում, միայն 28-ից սկսած է, որ որոշակի 2-3 օր չի բացառվում, որ տեղումները դադարեն եւ տեղի ունենա եղանակի պարզեցում։ Ընդ որում այդ 28-ի պարզեցումը ուղեկցվելու է գիշերային ժամերին Ջերմաստիճանի անկմամբ եւ չի բացառվում այսօրվա գնահատմամբ, որ Արարատյան դաշտում Օթի Ջերմաստիճանը մոտենա մինչեւ -1-2 աստիճանին։ Հիմա ներկայացնեմ ապրիլի կանխատեսումը, դե նշեցի, որ ունենք օթերևութաբանական առանձնահատկություն, այդ առանձնահատկությունը Ռուսաստանի եվրոպական մասի ցուրտ լինելն է, որը պահպանվում է մինչև օրս, ելնելով այս առանձնահատկությունից, որ
այդ հատվածում ցուրտ է եւ հաճախակի ցուրտոթային հոսանքները տեղաշարժվում են դեպի հարավ, կանխատեսվում է, որ ապրիլին օդի ամսական միջին ջերմաստիճանը նորմայից ցածր կլինի մոտ 1 աստիճանով կամ առանձին հատվածներում կլինի նորմայի սահմաններում, որը առանձնապես մեծ շեղում չէ, բայց տեղումները կանխատեսվում են նորմայից ավել։ Նշեմ, որ ապրիլի տեղումների նորման բավականին մեծ է, կարելի է ասել մայիսից հետո երկրորդ խոնավ ամիսներից մեկն է, և նորմայից ավել տեղումներ նշանակում է, որ ամսվա օրերի մեծ մասը հանրապետության տարածքում ժամանակ առ ժամանակ լինելու են տեղումներ։ Մի փոքր էլ ուզում եմ խոսել գյուղատնտեսական կուլտուրաների ձմեռման մասին, նշեմ, որ ձմեռային պայմանները բարենպաստ են եղել գյուղատնտեսական կուլտուրաների ձմեռման համար, խոսքը վերաբերվում է հատկապես աշնանացանց օրենին, պտղատուներին, վտանգավոր ջերմաստիճաններ, վնասակար ջերմաստիճաններ այդ հատվածներ հանրապետությունում չեն գրանցվել այդ կուլտուրաների համար, ներկապային արդեն Արարատյան դաշտում նկատվում է ծիրանենու ծաղկում, հատկապես Արարատի մարզում արդեն որոշ հատվածներում Սուրենավանի հատվածը հատկապես ծիրանը սկսել է ծաղկել, և մինչև ամսի 25-ը արդեն Արարատյան դաշտում տեղի կունենա ծիրանենու մասսայական ծաղկում։ Իսկ այս անկայուն եղանակային պայմանները տեղումն առած շրջանը որքանով է ազդում գյուղատնտեսության համար, որ հատվածներում ունենք ռիսկեր։ Տեսեք, քանի որ այս պահին համատարած ծաղկում չկա, որևէ բացասական ազդեցություն դեռևս չի նկատվում, ճիշտ հակառակը դրական ազդեցություն է թողնում հատկապես աշնանացանց օրենի և գարու վրա, որովհետև նախ դեռ ծնած ազգույտն է պահպանվում լեռնային շրջաններում, որը թույլ չի տա, որպեսզի ջերմաստիճանի անկման պայմաններում աշնանացանը և գարին վնասվեն, և ռիսկային առումով մի փոքր ցրտահարման ռիսկերը մի փոքր այս տարի ավելի մեծ են ելնելով կանխատեսվող առանձնահատկությունից, բայց դա չի նշանակում, որ պետք է տեղի ունենա ցրտահարություն։ Պարզապես անցած տարվա համեմատ անցած տարի շատ ավելի կայուն էր իրավիճակը, շատ ավելի քիչ էին ցուրտներ խուժումները, այս տարի մի քիչ ավելի հաճախակի են, բայց կրկնում եմ, որ դա չի նշանակում, որ անպայման պետք է տեղի ունենա ցրտահարություն։ Նման վտանգի մասին մենք նախապես տարածում ենք հատուկ նախազգուշացում հիդրոթերապանության և մոնիտորինգի կենտրոնը և տեղեկացնում ենք ազգաբնակչությանը։ Իսկ այն, որ նշեցիք, օդի ջերմաստիճանի անկում է սպասվում, դա որքանով կարող է ազդել հենց ծիրանենիների ծաղկման հետ։ Այն հատվածներում, որտեղ որ ծաղկում կա, որոշակիորեն որոշ ազդեցություն կարող է ունենալ, բայց քանի որ ծաղկումը համատարած չէ և դեռ մասսայական չէ, այլ նոր են սկսել ծաղիկները բացվել, առանձնապես մեծ վնասներ չի կարող լինել, և հետո դա լինելու է շատ կարճատև, լուսադեմին է լինելու մոտ 5-ից 6 ընկած ժամանակահատվածում, և տևելու է 1-ից 2 ժամ, և ասեմ, որ մեր փորձը ցույց է տվել, որ մինուս 1 աստիճանը առանձնապես ծիրանենուն լուրջ վնասներ չի հասցնում, մենք ունեցել ենք, օրինակ ես շատ լավ հիշում եմ 2016 թիվը, երբ ջերմաստիճանը իջավ 2 իրար հետևից մինուս 3, մինուս 4 աստիճան, բայց առանձնապես վնասներ չէ, որովհետև կարճ է տևում, եթե կարճ է տևողությունը լուսադեմին 1-2 ժամ է տևում, առանձնապես վնասներ չեն լինում։